Պարարվեստի ուսումնարանի երիտասարդ մենակատարները փորձում են Շելկունչիկ բալետի երկրորդ գործողությունը։ Հենց այս բեմականացումն են առաջինը նշում պարուսույցներն այս ուսումնական տարվա ձեռքբերումների մասին խոսելիս։ Հաշվետու համերգին ներկայանալու համար մի շարք նոր բեմադրություններ են արվել։ Բավականին լուրջ համերգ է, բավականին պատասխանատու, ինչ որ կոպերային բեմի վրա շատ ավելի պատասխանատու է, մեծ բեմ է, վերջապես ակադեմիական թատրոն է, ցանկանում ես, որ պարն էլ համապատասխան լինի ակադեմիականին։ ԱՊՀ երկրների 2015 թվականի մշակութային մայրաքաղաք Վորոնեժում կայացած Անտրե փառատոնին ուսումնարանի սաները այս բեմականացմամբ են մասնակցել։ ԱՊՀ երկրների պատանի պարողների ստուգատեսից Հայաստանի պարարվեստի ուսումնարանի սաները վերադարձել են տպավորված։ Ասում են, այդ համերգից հետո ավելի ինքնավստահ են դարձել։ Ամեն շատ լավ անցավ այնտեղ, մենք այսպես ասած բոլորին հավասարազոր էինք և ոչինչով չէինք զիջում նրանց, և դա կարևոր մի բան է։ Համերգի երկրորդ մասում բացառապես նոր բեմադրություններ են։ Պադետրուա Չայկովսկու Կարապիլիջը բալետից, Պադետրուա Հելստեդի Ծաղիկների տոնը բալետից, հատվածներ Արամ Խաչատրյանի Սպարտակ և Ադանի Կորսար բալետներից։ Պարարվեստի պետական քոլեջն այս տարի 67 շրջանավարտ ունի։ Տնօրենը վստահ է, շատերը հաջողությամբ կարող են համալրել օպերային թատրոնի բալետային խումբը։ Մենք բոլոր դեպքերում աշխատում ենք օպերային թատրոնի համար։ Մեր գոյության իմաստը դա օպերային թատրոնն է, բալետային խումբը։ Փաստորեն իրենց համար են մեր բոլոր շրջանավարտները։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Ավագյան, Ձայնագիր։